Ողջույն, Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ Նինա Կարապետյանցին, իրավապաշտպան Հելսինկյան ասոցիացիա կազմակերպության ղեկավար, բարև ձեզ Տիկին Կարապետյան։ Բարև ձեզ։ Այսօր Հայաստանում մարդու իրավունքների հետ կապված թիվ 1 խնդիրը որն է։ Ես կարծում եմ, որ մեծ մասը խնդիրների պահպանվել է նույնությամբ, ինչը մենք ունեցել ենք նախկինում։ Որոշ հարցեր տեխնիկական առումով գուցե լուծվել են, ասենց ֆորմալ առումով թեթև, ասենց վերացական, ինչպես որ ընդունված է այս իշխանությունը, ինչպես որ կարողանում է փաթեթավորումը մի փոքր փոխվել է, բայց ըստ էության առանձնապես ոչինչ չի փոխվել։ Ինձ համար կարևորագույն հարցերից ա եղել, օրինակ, խաղաղ պայմաններում սպանված զինվորների գործերի բացահայտումը, որը մենք մինչև այսօր չենք կարողանում արդյունքի հասնել։ Մինչև անգամ, եթե հիշում եք, հեղափոխությունից անմիջապես հետո Նիկոլ Փաշինյանը հրավիրեց դատախազությանը, քննչական կոմիտեին, հրավիրեցին նաև իրավապաշտպաններին, ստեղծեցին կոմիտե, սկսեցին գործերը քննել, անցավ 2 տարի, պարզվեց, որ ոչինչ էլ չի արվել։ Դրանից հետո մենք ունեցանք մեր նոր, այսպես ալիք այսպես կոչված ինքնասպանությունների անհասկանալի մահերի, որից հետո ստիպված եղավ այդ բողոքի ակցիաների արդյունքում ստեղծել հանձնաժողով, որը աշխատում է, հույս ունենամ ինչ-որ փոփոխություն կլինի, բայց եթե անկեղծ ես չեմ հավատում, որ փոփոխություններ կլինեն։ Այսինքն, ինչն եմ ուզում ասել, տեսեք, ընդհանրապես մի ուղղություն վերցնենք, հա, խաղաղ պայմաններում սպանված զինվորներ, որոնք շատ կարևոր էր կարգապահության առումով, չգիտեմ, բանակի անվտանգության առումով, բոլոր առումներով մեզ համար կարևորագույն եւ մարդկային կյանքի առումով վերջապես մենք այս հարցում տրվեց վարչապետի մակարդակով հանձնարարություն, որը չկատարվեց։ Դրա արդյունքում ոչինչ չփոխվեց։ Որևէ մեկը աշխատանքից չհեռացվեց, որևէ մեկը պատիժ չստացավ։ Նույն դատախազությունը, նույն քննչական կոմիտեն, նույն իրադարձությունները, նույն մարդիկ ստանում են լրացուցիչ աստղեր ուսադիրներին, ստանում են հարկատուներից աշխատավարձներ, պրեմիաներ եւ մնացած ամեն ինչը, ստանում են ինչ-որ արտոնություններ, բայց արդյունքում մենք ունենք նույն վիճակ։ Այդ օրինակ մի օրինակով ասեմ, որ ոչինչ ըստ էության չի փոխվել։ Ասենք քրեակատորողական հիմնարկները մի փոքր թեթևացրել են, այնտեղ պայմանների մի փոքր փոփոխություն կա, բայց ըստ էության ոչինչ բովանդակային առումով մենք փոփոխություն չունենք։ Նույն դատական համակարգը, նույն չփոփոխված դատական համակարգը, նույն խախտված չվերականգնված իրավունքները, ցանկացած ոլորտ վերցրեք, սեփականության իրավունքի խախտում, այդպես էլ վերականգնման ենթակա չեն, բազմաթիվ այլ ոլորտներ, փոփոխություն չունենք։ Նայեք, ուրեմն նախկին իշխանությունների ներկայացուցիչները տարբեր շարունակում են իրավապաշտպան կազմակերպություններին մեղադրել, ասելով, որ այնինչ Սերժի ժամանակ հանգիստ չէիք լռում, Քոչարյանի ժամանակ չէիք լռում, Տեր-Պետրոսյանի ժամանակ չէիք լռում, դուք այս իշխանությունների ժամանակ լռում էիք։ Դուք ձեզ տեղավորել եք մի վիճակի մեջ եւ ասում եք լավ, մի քիչ սպասենք, նոր թիմ է եւ այլն, հա, ընդունում եք այդ մեղադրանքը, թե չեք ընդունում։ Առաջի 6 ամսվա կտրվածքով ընդունում եմ, այո, իսկապես, այսպես միասին անգամ չպայմանավորվելով, բայց զգացվում էր, որ բոլոր գործընկեր կազմակերպությունները մի տեսակ մի պահ դադար տվեցին, որպեսզի կարողանար նոր 18 թվականի մասին խոսքը։ Մի տեսակ ոնց որ հասկանան, տեղավորվեն, կարգավորվեն, իրենց պլանների մասին հայտարարեն, որպեսզի մենք էլ կարողանանք հասկանալ, որտեղ ենք աջակցում, ինչու ենք աջակցում։ Բայց ուղիղ կարծում թե 6 ամիս հետո եթե ոչ շատերը, համենայն դեպս նրանք, ովքեր միշտ արտահայտվել են, սկսել են արտահայտվել։ Ես կարծում եմ, եթե կոնկրետ մեղադրանք ունեն կոնկրետ մարդկանց, պետք է անվանական լինի, որովհետև գուցե ինչ-որ խումբ մարդիկ այդպես էլ լռեցին, կամ միջև հիմա էլ լռում են, հարմարվել են, բայց նրանք, ովքեր որ քննադատել են, կարծում եմ մեղքի տակ են ընկնում։ Մենք մեզանից շատ դժվար թե քննադատեն այն պարագայում, երբ մեր ընկերները, շատ մտերիմ ընկերները, գործընկերները գտնվում էին պարլամենտում, գտնվում էին կառավարությունում, այսինքն մի քիչ տենց բան կա, չէ, ընկերներին քննադատելը մի քիչ դժվար է, բայց կարծում եմ քննադատությունը հնչելա դա ազնիվ չի։ Ես համենայն դեպս երբեք ինձ չեմ կաշկանդել նրանով, որ իշխանության մեջ ես ունեմ ընկերներ։ Իմ ընկերներ են այնքանով, ինչքանով մենք սեղանի շուրջ նստած ենք, երբ որ իրանց ձեռքում է պետության անվտանգությունը, սուվերենությունը ու մնացած բոլոր կարևոր խնդիրները, մենք ընկերներ չենք, մենք քաղաքացի պետություն հարաբերությունների մեջ ենք։ Այդ ընկերները ես նկատել եմ, ես էլ ունեմ այդպիսի ընկերներ, որոնց հետ ուղղակի զրոյացրել եմ իմ բոլոր հարաբերությունները, համարելով, որ նրանք չեմ սիրում դավաճանել բառը, հեղափոխության արժեքներին հավատարիմ չեն մնացել, այսպես ասենք, հա, եւ մենք նկատում ենք, որ մարդիկ, որոնք քաղաքացիական հասարակությունում էին եւ լրագրողներ էին, այսօր մաս կազմելով Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, նրանք դարձել են անհասկանալի հակա, ինչ ասեմ, հկիականներ, հակալրագրողներ,
ես հարցազրույց էի նայում, որտեղ լրագրողներին համեմատում էին Նայիրի Հունանյանի հետ։ Եղբայր Նիկոլ Փաշինյանի հետ համեմատեք։ Ինչ եք Նայիրի Հունանյանի հետ համեմատում, չէ, ինչ կասեք։ Իրականում շատ գործընկերներ, նախկին այսպես ասած գործընկերներ ուղակի անցան այդ թույլատրելի սահմանը, երբ որ իրենց թիմի կայունությունը վերարտադրվելը, իրենց լինելը, պաշտոններ զբաղեցնելը, հա, ես միշտ այդ կոպիտ գոցե բառը հնչում, այդ տաբուրետկեքին նստած մնալը շատ ավելի կարևորեցին, քան այն ինչը որ պիտի իրականում կարևոր լիներ պետություն, պետականություն, անվտանգություն, սուվերենություն, ժողովրդավարություն, իրանք հետընթաց են ապրում։ Ու ես դա իրենց էլ եմ ասել եմ երեսներին, շատ իմիջիալից ինչու մեր ձայնը ինչ որ ժամանակ լսելի չէր, որովհետև մի 6 ամիս sense ասած բան տվեցինք, հա, ֆորա տվեցինք, որ փորձեն իրենք տեղավորվել, կազմակերպվել, ինչ որ ժամանակ հետո փորձում ենք հաշվի առնելով նաև որ մենք մտերիմ ենք, ինչ որ հանդիպումների ժամանակ բացատրել անձնապես, այսինքն դա տեսանելի չէր, այնպես չէր, որ մենք չէինք քննադատում, ուղղակի դա հանրության համար տեսանելի չէր ու շատ ավելի հավատացեք, շատ ավելի խիստ է հնչել քննադատությունը, քան դա հնչում է եթերից, որովհետև եթերից ամեն ինչ չի որ կարող ես ասել եւ այդ տեքստով եւ այդ բովանդակությամբ ամեն ինչ չի որ կարող ես ասել, իրենց ասվել է ուղիղ, իրենց գուցե ընկալելի տեսքով։ Եվ երբ որ հասկացանք, որ այլևս հնարավոր չի եւ ժողովրդին հանրությանը մոլորության մեջ են ուղակի պահում, հայտարարելով որ իրենք հեղափոխականներ են, այնինչ իրանք հեղափոխությունից այնպես են փոշիացրել հեղափոխությունը եւ այնպիսի արդյունք են տվել, որ ես անձնապես իրենց ներել չեմ կարողանում, որովհետեւ այսպիսի հնարավորություն, այսպիսի շանս լինում է կյանքը ցույց տվեց, առնվազն իմ կյանքի տևողության ընթացքում 2 անգամ ենք ունեցել, 30 տարին մեկ է լինում, մի հատ 88-ին ենք ունեցել, մի հատ էլ 30 տարի անց ենք ունեցել։ Ու մարդկանց մեջ այդ հիասթափությունը, որ առաջացրել են, նորից այդ դեպրեսիան, նորից այդ սեփական կարևորությունը չգնահատելը, որ ստեղծել են հիմա մարդկանց մեջ, ես դա իրենց երբեք ներել չեմ կարողանում։ Այդ շանսը, որ տվեց հեղափոխությունը իրական փոփոխություններ իրականացնելու, տեսեք հիմա ձեզ անպայման կասեն, ի՞նչն է, տեսեք այսքանը փոխել են, այսքանը փոխ։ Եղբայր, որ դու ունես 1000 միավոր փոփոխություն անելու ու անում ես 4, 5, 10 միավոր, նշանակում է դու մսխել ես հեղափոխությունը, ու դու ամենակարևորն ես մսխել, մարդկանց հույսը, հավատը, գուցե եւ սերը։ Սեփական պետության, սեփական երկրի նկատմամբ, որը անթույլատրելի էր։ Տիկին Կարապետյանց, ուրեմն լրագրողների աշխատանքի հետ կապված ես մի անդրադառնանք ազգային ժողովում, այս իշխանությունները կարծեք փորձում են սահմանափակել լրագրողների աշխատանքը։ Միջև հարցին պատասխանելը ես այնուամենայնիվ ուզում եմ մեկ բան հստակ ասենք, անկախ մեր վերաբերմունքից այս կամ նախորդ կամ նրանից նախորդ իշխանությունների հանդեպ։ Այնպիսի ազատություն, որ ընդդիմությունը ունեցել է գոնե հեռարձակող մեդիայի ոլորտում, Հայաստանում երբեք չի եղել, քան կա այս իշխանությունների ժամանակ։ Միջև սանձարձակություն անգամ։ Այո։ Հիմա այստեղ անթույլատրելի ազատություն գուցե, հա։ Դուք եք ասում, Ես եմ ասում։ Դուք եք ասում, այո։ Հիմա ոնց հասկանանք սա։ Մի կողմից զգացվում է, որ փորձ է արվում, այսպես, հա, այս պտուտակները ամրացնելու, մյուս կողմից մենք այս բանն ենք ընդունում ես եւ դուք, որ ամենախիստ բառերով են քննադատում այսօրվա իշխանություններին, ասելով, որ նրանք դավաճանել են հեղափոխությանը։ Տեսեք, եթե Ինչու եմ կարևորում լրատվությունը, որովհետև լրատվությունը ամենակարևոր ոլորտն է ժողովրդավարության մասին խոսելիս։ Եվ շատ հետաքրքիր է, հա, շատերը տեղեկատվություն են իմանում հենց լրագրողներից, այսինքն այդ լրագրողների մի քիչ կոպիտ բառ պետք է ասեմ, կներեք, ասում եմ մի քիչ զորբայավարի այդ իրանց լրագրողական գործունեություն իրականացնելու արդյունքում ստացած ինֆորմացիայից են ստանում այդ տեղեկատվությունը, բայց միևնույն ժամանակ դժգոհում են։ Լրագրողներից ասում են, «Բա տեսար, գնաց, հարցը տվեց, միջև վերջ այնքան արեց, միջև հարց տվեց», հա, դա իր աշխատանքն է։ Դա իր աշխատանքն է։ Այստեղ խնդիրը ինչումն էր, գիտեք, տպավորությունն է, եթե ինչ որ միտեղ ինչ օրինակ բերեմ, որ ավելի պատկերավոր լինի։ Ասենք մեկը խմած նստել է աղեկին ու վրա երթի է ենթարկել։ Մենք ինչ ենք անում, բոլոր վարորդներից վերցնում ենք պրավաները, հա, ու ասում ենք, «Всё, ժողովուրդ, պրծավ»։ Սրանից հետո էշով են քշելու, պրծավ, բոլորիդ էշով է քշելու։ Այդպես չի լինում։ Կա խախտած կանոնները խախտած լրագրողներ, հա, կա սանձարձակ, կա ապատեղեկատվություն, կա եզերական մասշտաբի մանիպուլյացիա օգտագործողներ, իրանց հետ հարցեր ունեք, իրանց հետ պարզեք, ինչ է նշանակում բոլորին փակել ու բոլորին անվանել, միգուցե ձեր մեջ, ես ապշած եմ ասած, միգուցե ձեր մեջ տերորիստներ կան, հա, ասենք ապշելու բան։ Տերորիստներ կան։ Դա ով ասեց։ Կարծեմ իմ քայլականներից ինչ որ մեկն էր, падգամավորներից հիմա
ինֆորմացիան այնքան արագ է պատտվում, անկեղծ ասած չես էլ կարողանում ֆիքսել թե ով ինչ ասեց, բայց էական էլ չի, պաշտոնյաներից որից է մեկն էր ասել։ Ու առհասարակ վերաբերմունքը լրագրողների նկատմամբ սկսում է փոխվել։ Սա նշանակում է մենք սիրուն գնում ենք դեպի դիկտատուրա, հա, այսպես չի կարող լինել։ Հայաստանը այսքան տարվա, այս 30 տարվա պայքարը, ну գոնե քաղաքասարակության թե ոչ իշխանությունների պայքարը դեպի ժողովրդավարություն գնալու համար, այս այնց մսխել մի օրում ու փակել, անունը դնել հեղափոխություն, այսպես չի լինում։ Սա գաղափարների փոփոխություն է, հա, փոխում են իդեպ այդ տիեզերական մասշտաբի մանիպուլյացիան նաև իշխանություններն են օգտագործում։ Այս վերջին ընտրությունները եկան նախընտրական այդ փուլը եկավ ապացուցելու, որ այդ աննկարագրելի մանիպուլյացիա կիրառվեց։ Սա երբ ասում են այո ազատ անկախ, չգիտեմ, ընտրություններ իրականացվեցին, գիտեք, գուցե վերջում ծեծելով մարդկանց չեն տարել քվեարկել տվել։ Կամ փող չեն տվել։ Ну հա, այդքան փող չեն տվել, կամ մի կողմը այդքան փող չի տվել, ինչքան հնարավոր է տվել են մյուսները։ Բայց նաև այդ վախը, որը սերմանվեց մարդկանց մեջ, այդ տիեզերական մասշտաբի մանիպուլյացիան, որ արվեց, սա հենց այդ ոչ արդարն էր, էլի, ոչ ազնիվն էր։ Գիտեք, հեշտ է սիրել մարդկությանը, բայց շատ դժվար է սիրել մեկ մարդուն։ Եվ ես ուզում եմ մասնավոր օրինակներով մենք մարդու իրավունքների մասին խոսենք, հա։ Կոնկրետ հարց եմ տալիս։ Ազգային ժողովի երկու падգամավորներ անազատության մեջ են Մեղրի եւ Սիսյանի նախկին քաղաքապետերը, ազգային ժողովի ընտրված падգամավորները։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Սա քաղաքական հետապնդում է, թե քաղաքական հետապնդում չէ։ Լավ հարց է, ես անկեղծ ասած ինքս չեմ հասցրել նայել կարգավորումները, բայց ես հասկանում եմ, որ կալանավորման պահին թույլատրելի շեմը կարողացել են անցնել կենտրոնական տրական հանձնաժողովի համաձայնությամբ, այսպես ասած։ Հիմա այս պարագայում, երբ որ մարդիկ ընտրվել են փաստացի, ես օրինակ մտածում էի, որ եթե ես լինեի, օրինակ կտանեի քրեակատարողական հիմնարկներում իրենց կհանձնեի իրենց գրքույկները, մնացածը այդ վկայականները, մնացածը արդեն կփորձեինք լուծել, ինչպես որ կանոնակարգումներն է։ Ազնվորեն չեմ հասցրել նայել ֆիզիկապես այդ կանոնակարգումը ինչ է տալիս, բայց եթե հնարավորություն է տալիս այսպես վարիացիաներ անելու, հա, տարբերակներ քննարկելու, սա արդեն շատ վտանգավոր է, սա պետք է անպայման կանոնակարգվեր։ Չգիտեմ սա ինչի բաց թողումն է, սահմանադրական բաց թողումն է, կանոնակարգ օրենքի բաց թողումն է, որտեղի խնդիրն է, բայց կարծում եմ դա ավելի սահմանադրագետները սրան ավելի ճիշտ պատասխան կտան։ Մինչև մենք չունենք պատասխան սա օրենքին համապատասխանում է թե չէ, ասել քաղաքական հետապնդում կա թե չէ, մի քիչ կդժվարանամ։ Ես կաշկանդված չեմ ասելու քաղաքական հետապնդում կա թե չէ, անկախ նրանից ես ինչպես են վերաբերում կոնկրետ քաղաքական ուժին։ Ես խորին համոզմունք ունեմ։ Ներողություն, դուք պետք է ունենաք վերաբերում կոնկրետ քաղաքական ուժի նկատմամբ իրավապաշտպանները։ Ես միշտ մտածել եմ, որ լրագրողները, իրավապաշտպանները, բժիշկները եւ գուցե կան այլ մասնագիտություններ, որ մենք պետք է վեր լինենք։ Բժիշկը պետք է բուժի եւ հակառակորդի զինվորին, երբ որ նա արյունակամ է լինում, ես պետք է տամ նաեւ լսելի դարձնեմ նաեւ ինչքան էլ որ դաժան է հնչում Էրդողանի տեսակետը, դուք պետք է պաշտպանեք բոլոր փոքրամասնություններին, ինչքան էլ որ ձեր վրա հարձակումներն են, մեր վրա հարձակումներն են, որտեղ լրագրողները, իրավապաշտպանները, բժիշկները, մենք ընտրություն ենք կատարել եւ մենք պետք է դրա դիմանանք դրան։ Մենք չենք կարող լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ մարդ, մենք չենք կարող զերծ լինել վերաբերմունքից։ Դա գիտեք միֆ է։ Այդպես չի կարող լինել։ Այն քաղաքական ուժը կամ այն կերպարները, որոնք Հայաստանը տարել են կործանման, ինձ համար որպես քաղաքացի ընդունելի չեն։ Բայց որպես իրավապաշտպան ես միշտ ասել եմ, ցանկացած պահի, երբ նրանց նկատմամբ կլինի հետապնդում կամ անթույլատրելի վարքագիծ, ես պատրաստ եմ դրա մասին քննարկել, այդ խնդիրը բարձրաձայնել։ Ռոբերտ Քոչարյանն էլ է սրա այս խմբի մեջ մտնում։ Առհասարակ բոլորը։ Ես հիշում եմ, երբ Մանվել Գրիգորյանի վերաբերյալ կար սենց բումեր, հա, Նիկոլ Փաշինյանն էլ խոսեց, որ տեսեք թե ինչ ա արել մարդը եւ սրա համար ա որ պիտի լինի։ Ես երևի թե այն քիչ մարդկանցից եմ եղել, ովքեր նաև այսպես վոտատակ գնացին, բայց ես իմ տեսակետը հայտնել եմ, որ վարչապետը չի կարող մասնավոր գործով տեսակետ հայտնել, որտեղ դրանից հետո քննիչը, դատախազը, դատավորը կաշկանդված են լինելու։ Դու չես կարող այդպիսի տեսակետ հայտնել, որովհետև այդպիսի բան անում է Նիկո, ոնց էր անում, Սերժ Սարգսյանը, եւ մենք քննադատել ենք նաև Սերժ Սարգսյանին դրա համար, հա, ասենք ինչ որ կոնկրետ գործով վերաբերմունք արտահայտելու հետ կապված։ Երբ որ նույն Մանվել Գրիգորյանը վատառողջ էր եւ քննիներ քննարկում բաց թողել թե չէ,
ես էլի եմ նորից ասել, որ եթե կա դրա պահանջը, եթե կա դրա բժիշկների կողմից ֆիքսված անհրաժեշտությունը, պիտի բաց թողեք, բայց ինչ պիտի անենք, բա կարող այդ մարդուն տենց խոշտանգելով պահել։ Այսինքն ինձ չի կաշկանդում վերաբերմունքը իր նկատմամբ, անկախ այդ քրեական գործից։ Ես միջև այդ քրեական գործն էլ մենք բավականին լուրջ խնդիրներ ունենք, գալիս էին այդ տարածաշրջանի մարդիկ ու այնպիսի բաներ են պատմում, որ սարսափում էր լսելուց, բայց մենք չենք կարողանում դա այսպես բարձրաձայնել իրենց անունից, որտեղ իրենք հասկանում ենք, որ իրենց անվտանգությունը ապահովված չի, մենք չունենք այդ իրավապահ մարմինները, որոնք խնդիրը կկարգավորեն, իրենց անվտանգությունը կապահովեն, իրանք հրաժարվում էին դա բարձրաձայնելուց։ Այսինքն ես ունեցել եմ ընդգծված վերաբերմունք բացասական այդ մարդու նկատմամբ, բայց դա որևէ կերպ չի կարող ասել այդ կոնկրետ անձի հետ կապված։ Թույլ տվեք վերադառնամ Սյունիքի երկու պատգամավորներին, որովհետև իմ համար սրանք շատ կարևոր օրինակներ են։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը մի անգամ չկարողացավ մուտք գործել Սյունիք, ըստ էության, Գորիս չկարողացավ մտնել, վարչապետը եւ Հայաստանի պատմության մեջ ես չեմ հիշում նման այլ դեպք, երբ որ երկրի ղեկավարը չի կարողանում մտնել կոնկրետ մի տարածք, հետո երբ որ կարողացավ մտնել եւ նրան մոր հայհոյանքներ տվեցին, որը իհարկե անընդունելի էր միանշանակ, ես սպասում էի, որ նման բան կլինի։ Ուզում եմ հետևյալը հարցնել, դուք չեք կարծում, որ Նիկոլ Փաշինյանը վրեժ է լուծում այդ մարդկանցից, համոզված լինելով, որ իրենք էին, որ մարդկանց դուրս էին բերել փողոց եւ իր հասցեին նման հայհոյանքներ էին տալիս։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ուղղակի վրեժ է լուծում այդ մարդկանցից։ Ես բոլորովին չեմ կարող բացառել այդ տարբերակը, որովհետեւ այն խնդիրները, այն հարցերի շուրջ, որոնց որ կալանավորել են հիմա, արդյոք միայն Սյունիքում այդ խնդիրը կա։ Վստահաբար կարող եմ ասել ոչ։ Ուզում էի հաջորդ հարցը հենց դա տալ։ Ստացվում է, որ Հայաստանում միայն Սյունիքում են, որտեղ գյուղապետները կաշառակերներ են եղել, ինչ որ 16, 17, չէ 13 թվականին ինչ որ իրաց բարեկամներին գործերի են տեղալ, միայն Սյունիքում։ Միայն Սյունիքում, այո, կարծես թե տպավորությունն է, որ միայն Սյունիքում այդ խնդիրը եղել, մնացած մարզերում ամեն ինչ եղել է ասենց գեղեցիկ, այդ դեպքում ասում եմ ժողովուրդը ինչ էր դուրս եկել փողոց, մի հատ հարց տվեք ձեզ, որովհետև միջև այս վերջերս անդադ խնդիրներ են բարձրաձայնում։ Ու ոչ միտեղ, ոչ մի ռեալ գործողություն մենք չենք տեսնում։ Բոլոր տեղերում շատ գեղեցիկ դատախազությունը, քննչական մարմինները հայտարարում են ասեն շատ գեղեցիկ փաթեթավորված, ասեն սալուտով, բանտիկներով, փուչիկներով հայտարարում են, որ իրանք քրեական գործեր են հարուցել, հարց տվեք ձեզ ինքներդ կամ ասմահարգելի լսողներ, կամ հարց տվեք ձեր ընտրած իշխանություններին, այդ որ գործն է, որ միջև վերջ ավարտին է հասցվել, ու այդ որ գործն է, որտեղ մենք ունենք պատասխանության ենթարկվածներ։ Արդյոք, այո, այդ հարցը շատ կարևոր է։ Արդյոք միայն Սյունիքում է։ Եվ հենց այս փաստն է, որ մի տեսակ կասկած է առաջացնում, այսինքն դեռ կասկած չի առաջացնում, եկեք ազնիվ լինենք, անհանգստություն եւ մի տեսակ դիկտատուրա ինչ որ բան է, վատ իմաստով դիկտատուրա էլեմենտներ կա։ Առհասարակ դիկտատուրան լավ բան չի կարող համարվել, բայց ամեն դեպքում շատ անհանգստացնող է սա, շատ։ Դուք այն իրավապաշտպաններից եք, որ բավականին շուտ, այսպես ասեմ, սթափվեցիք եւ ես երբ որ հետևում էի, գոնե ձեր Facebook-յան գրառումից հասկանում էի, որ դուք մտահոգություններ ունեք։ Ասենք մի քանի ամիս անց դուք սկսել եք խոսել ինչ-որ դիկտատուրայի, ֆաշիզմի, հա։ Հիմա դուք համոզված եք, որ Նիկոլ Փաշինյանը հենց դիկտատորական, ֆաշիստական ուղղություն է տանում Հայաստանը, թե մենք գույները այնուամենայնիվ խտացնում ենք։ Ինչ շատ են մեղադրում դրա մեջ, որ ես անդադ խտացնում եմ գույները, բայց մեծ ցավով եմ ասում, որ ես այն ժամանակ էլ էի դրանում համոզված, ուղղակի տենց չոր ռիտորիկա չէի ուզում բան անել, որովհետև ոչ թե վախենում էի, այլ նաև հիասթափություն չէի ուզում, որ առաջանա։ Ամեն դեպքում լավ, վատ, քիչ, շատ լսարան կա, հա, ու դու պիտի շատ զգուշ լինես քո ընտրած բառերի մեջ։ Ու այն ժամանակ էր, որ ոնց որ մի քիչ թափեցնող իշխանություններին փորձում էի ավելի մեղմ ասել, քան կար, բայց ես այն ժամանակ էլ համոզված եմ եւ իմ զրույցներում փակ, բաց, կիսաբաց զրույցներում ես միշտ ասել եմ, որ ես խնդիր եմ տեսնում դեպի դիկտատուրա գնալու։ Ես հիմա էլ եմ տեսնում մեծ, հիմա արդեն գալիս է ապացուցելու, որ ես ցավոք սրտի ճիշտ եմ։ Հիմա մենք մեծ քայլերով գնում ենք դեպի դիկտատուրա ու դա չի կարող որևէ կերպ ընդունելի լինել։ Հասարակությունը պիտի հասկանա, կապ չունի թե ով է ազդում դատարանների վրա, կապ չունի թե ով է որ ուղղությամբ է ճնշումներ իրականացվում, կամ պիտի աշխատի օրենքը, կամ պիտի աշխատեն ինստիտուտները, կամ մենք լինելու ենք անverջ ցիկլի մեջ, չվերջացող, այդ դիկտատորական հակումներ ունեցող իշխանությունների այդ ցիկլի մեջ մենք պիտի կարողանանք, բայց այստեղ ուրիշ խնդիր էլ կա, հա, շատ կարևոր է, ընտրություններին ինքը շատ ակնհայտ երևաց։ Շատ տրամաբանական հարց են տալի,
պոտենցիալ ընտրողները, ասում են լավ, հասկացանք։ Քո ասելով էս վատնա, այբերս կանխատեսել են, որ հենց այս 3 ուժերն են մտնելու ու այդ եթեր մտնելու մի ռոլիկը դրան էր վերաբերվում, որ ոնց կարելի է ընտրել նրան, ով ի սկզբանե կարմիր աստղն խփել ճակատին, նա ով մուրճն է վերցրելու վազվզում քաղաքում, հանրապետությունում եւ ոնց կարելի է ընտրել նրան, ով ուղակի արյունով ու կեղծիքով է եկել ի սկզբանե եւ հիմա նույն բանն է փորձում անել։ Իսկն այս 3 կանխատեսումները շատ ցավալի եղել է, բայց իրանք հարց են տալի հանրությունը, ասում են լավ, էս չէ, բա ով։ 20 քանի կուսակցություն կա։ Ճիշտ եք ասում, բայց հանրությունը շատ ավելի ողջամիտ է, քան մենք բոլորս պատկերացնում ենք։ Իրանք հասկանում են, որ սրանք սատելիտներ են, որ սրանք ուղակի արհեստական ստեղծված մեծ մասը, այսինքն գոնե չկար 4-րդ ուժ, 5-րդ ուժ, 6-րդ ուժ։ Իրականում կար, ես կարծում եմ, որ առնվազն գոնե 2 ուժ, եկեք չասեմ որոնք, առնվազն 2 ուժ ես ինքս տեսնում եմ, որ կան եւ ուզում եք ես ասեմ ովքեր են այդ ուժերը։ Մեկը Լևոն Տեր-Պետրոսյանն էր, մյուսը հավանաբար Արամ Սարգսյանին նկատի ունեք, Հանրապետություն կուսակցություն, որը ավելի շատ արևմուտքն էր ներկայացնում։ Գուցե սխալվում եմ։ Ահա, լավ, թեկուզ Արամ Սարգսյանն էլ ավելացնենք, ես իր ֆանատը չեմ իհարկե։ Էդմոն Մարուկյան, լավ։ Նո, բաներ, իմ համար լավ, ասում, եկեք բաց խոսալը ճիշտ է, էլի։ Իմ պատկերացման մեջ, եթե մարդիկ ցանկություն ունեն, օրինակ ազգային ուժեր ընտրելու, հա, թող դա լիներ ԱԺԲ-ն, հա, ազգային ժողովրդական Սասնա ծռերը։ Ինչու ոչ։ Եթե ողջամտություն փորձ էին փնտրում, կար Լևոն Տեր-Պետրոսյանը օրինակ, հա, բայց այնտեղ կային բազմաթիվ կուսակցություններ, որ ինք այդպես էր հանրության մեջ տպավորվել, որ իրանք ու շատ ճիշտ էր տպավորվել, որ իրենք մի տեսակ սատելիտի տպավորություն են ստեղծում, կամ մի կողմին էին կամ Նիկոլ Փաշինյանական էին, որովհետև իրենց խոսքի մեջ էլ իրենց գաղափարները չկային, կար ինչ որ Նիկոլ Փաշինյանական տենց պաշտամունքի ինչ որ էլեմենտներ, մյուս կողմը ստեղծվել էր ուզում ասել ռոբասերժական, բայց ոնց որ ճիշտ չէր լինի, հա։ Նու մերժված իշխանությունների սատարող այսպիսի ուժեր կային։ Այսինքն մարդիկ հասկանում էին, հա, որ չկթան այդ ուժը, որ իրանք պատրաստ են սատարել։ Այստեղ մենք այդ խնդիր ունենք, որ քաղաքական կուսակցությունները, քաղաքական ուժերը չկարողացան կամ չգիտեմ ինչ պատահեց, չկարողացան իրենց գաղափարը տեղ հասնել, որ ես հասկանում եմ նաև որ դա ֆինանսական խնդիր է, բայց նաև գաղափարի խնդիր է։ Մարդկանց պետքա կարողանալ մարդավարի լեզվով բացատրել։ Մարդավարի, որ մարդկանց հասկանալի լինի։ Թե չէ նստում են շատ գեղեցիկ sense ինստիտուցիոնալ, կոնստիտուցիոնալ, ինչ որ sense բառեր են ասում, գյուղացին, վառորդը, չգիտեմ, ինչու ոչ նաև ուսուցիչը, բժիշկը, իրանց համար դա հասկանալի չի, իրանց համար պետքա նորմալ հասկանալի լեզվով իդեաներ, գաղափարներ, ծրագրեր բացատրել, ու ի դեպ ասեմ, այս առաջին ընտրությունն էր, որտեղ մարդիկ ծրագիր էին սպասում։ Ինձ բոլորը ասում են դուք կարդացած կլինեք, մի հատ ասեք ինչ ծրագիր ով ինչ առաջարկում, ու մտածում եմ ժողովուրդ, առանձնապես ծրագիր առաջարկող չկա, ասում մեր մեջ մնա։ Եվ վերջում։ Ուրեմն այս խորհրդարանում Ռոբերտ Քոչարյանի գլխավորած դաշինքին բաժին է հասնում մարդու իրավունքների հարցերով մշտական հանձնաժողովը։ Ինչ է ծիծաղում։ Նոնսենս է։ Ինչու։ Նոնսենս, որովհետև 21% Հայաստանի քաղաքացիների 21%-ը այդ մարդկանց ձայն է տվել։ Իդեպ ասեմ, երբ ասում են, որ փողով են, բոլորը փողով են առել, դա ճշմարտության հետ ոչ մի աղերս չունի։ Գուցե կան մարդիկ, ում այսպես ձայները գնել են, դա թող իրավապահ մարմինները պարզեն, եթե առհասարակ պատրաստվում են ինչ-որ բան պարզելու։ Էդ էլ կտեսնենք ինչքանով այդ բարեփոխումը իրականացվի։ Բայց կային մարդիկ, ես անձնապես եմ ճանաչում շատ ազնիվ, շատ պարկեշտ մարդիկ, ովքեր այնքանա որ չտեսնեն այս իշխանություններին, իրանք այո գնացել ու ինքնակամ գիտակցաբար ընտրություն են կատարել, այնպես որ սա իսկապես ինչ որ թիվ, չեմ կասում 21%-ն էլ տենց է գնացել ընտրել, բայց իրենց մեջ շատ պարկեշտ մարդիկ կան։ Շատ տխուր է, որովհետև Ռոբերտ Քոչարյանի գլխավորած հանձնաժողովը եւ այդ խումբը, այդ թվում նաև դաշնակների խումբը, հա, ինքը աղերս չունի մարդու իրավունքների հետ։ Իրենք կապ չունեն, իրենք հանցավոր ռեժիմների տարբեր ժամանակների հանցավոր ռեժիմների կոալիցիաներ են կազմել, մաս են կազմել, իրենք տեսել, իմացել են այդ բոլոր հանցագործությունների մասին, ու իրենք շարունակել են այդ իրենց պաշտոնավարումը բարեհաջող տաբուրետկեքին տեղավորված նստած մնալը։ Դրա համար դա նոնսենս է։ Չնայած ասեմ, այս 3-ից որ մեկին էլ տային, ինքը նոնսենս էր լինելու։ Այնպես որ մեկ ինձ համար այս 3 կուսակցություններն էլ շատ մեծ ցավով պիտի ասեմ, որ իմ կարծիքով Հայաստանում ժողովրդավարությունը պարտվեց։ Իմ կարծիքով ողջամտ
միամտությունը Հայաստանում պարտվեց։ Այս 3 կուսակցություններից եւ ոչ մեկը պիտի չլիներ parlamentum, որտեղ այս 3 կուսակցությունից եւ ոչ մեկը չուներ այդ արժանինքները։ Եվ հիմա այս պահին որ մեկին էլ տան, ես մեր աշխատել ուղակի չեմ պատկերացնում իրանց հետ։ Շնորհակալ եմ, որ եկաք Ալիք մեդիայի տաղավար, հիշեցնեմ ես զրուցում էի իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ, շարունակեք հետևել Ալիք մեդիային։